Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արեգնաս Մանուկյանին։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Մանուկյան, ամսի 1-ից արդեն պարտադիր պետք է աշխատողները կամ թեստավորման արդյունք ներկայացնեն կամ պարտադիր պատվաստեն։ Սրա հետ կապված քննարկումները թե խորհրդարանում եւ թե խորհրդարանից դուրս շատ են։ Հիմնականում խնդիրները մասնավորապես մարդու իրավունքների հետ կապված որոնք են։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ես խոսքս ուզում եմ սկսել այն փաստը շեշտելով, որ ես դեմ չեմ պատվաստումներին, այսինքն որպեսզի թյուրն բռնում չստեղծվի, թե ես հակապատվաստումային քարոզ եմ իրականացնում, իրականում ես կողմ եմ պատվաստումներին եւ ընդհանրապես համաշխարհային առողջապահական համակարգը եւս ապացուցել է արդեն դարեր շարունակ, որ պատվաստումները այն միակ արդյունավետ միջոցն են, որոնց շնորհիվ հնարավոր է լինում կանխել համավարակը։ Բայց տվյալ պարագայում մենք գործ ունենք կառավարության թերի, փնթի, աշխատանքի հետ եւ նաեւ կացնային քաղաքականության հետ։ Այսինքն պետք է ընդունել այն փաստը, որ պատվաստումը պետք է լինի քաղաքացու գիտակցված ընտրությունը։ Ոչ թե փակուղային իրավիճակից պարտադրված ելնելով ինչ-որ քայլ, այլ մարդու գիտակցված ընտրությունը։ Իսկ այդ ընտրությունը կատարելու համար մարդուն առնվազն պետք է հասու եւ քարոզչական միջոցներով, ճիշտ քարոզչական միջոցներով բացատրել, թե ինչով է արդյունավետ պատվաստումը։ Եթե այդ քարոզչության արդյունքում մարդը ի վերջո որոշի, որ ինքը չի ուզում պատվաստվել, իսկ դրա իրավունքը ինքը ունի, որովհետև մեր սահմանադրությամբ ամրագրված է, որ առանց մարդու ցանկության բժշկական միջամտություն իրականացնել իրավունք որևէ մեկը չունի։ Այդ դեպքում արդեն կոնկրետ մարդու խնդիրը կլինի, ինքը չի ուզում պատվաստվել, հետևանքներն էլ բնականաբար կրում է ինքը։ Բայց եթե արդեն իշխանությունը իր որոշումներով եւ ըստ որոշ իրավաբանների պնդման հակասահմանադրական հակաօրինական որոշումներով մարդկանց կանգնացնում է փակուղու առաջ եւ այլընտրանքի հնարավորություն չի տալիս, այստեղ արդեն մենք խնդիր ենք ունենում։ Այստեղ տպավորությունը այնպեսին է, որ իրականում կառավարությունը այլընտրանքի հնարավորություն տալիս է եւ իրենք էլ այդպես են ինչ որ այո դեմագոգիկ հայտարարություններով նաեւ իրենք են այդպես ներկայացնում, որ մենք պատվաստումը իրականացնում ենք անվճար, իսկ եթե դուք չեք ուզում պատվաստվել, ապա մենք ձեզ տալիս ենք այլընտրանքային հնարավորություն, գնացեք եւ այդ ՊՇՌ տեստերը հանձնեք։ Բայց խնդիրը ինչումն է։ Այդ ՊՇՌ տեստերը վճարովի են։ Իսկ մենք գիտենք, որ մենք ունենք աշխատող աղքատ մարդիկ, այսինքն կան մարդիկ, որոնց համար նույնիսկ այդ ՊՇՌ տեստի 15000, այսինքն եթե ամսական գումարում ես 2 անգամ 30000 գումարը, բավականին մեծ գումար է, իր ուսերին բավականին մեծ բեռ է ընկնում։ Եվ ես գիտեմ մարդիկ, ովքեր նախընտրում են նույնիսկ աշխատանքից դուրս գալ, որովհետև ընդամենը 50000 դրամ աշխատավարձ են ստանում օրինակ, քան գնալ եւ ամսական այդ 30000 դրամը մուծել։ Նաև այստեղ կան կոռուպցիոն ռիսկեր, որովհետև թեստերի հետ կապված, այո, այս որոշումից հետո առողջապահության նախարարի մենք նույնիսկ SMS-ներով են սկսել ուղարկել, որ կոլեկտիվ հայտերի դեպքում ինչ որ զեղչային համակարգեր են սկսում գործել, եւ օրինակ 7000 դրամով, հա, այստեղ բազմաթիվ հարցեր են առաջանում։ Եթե հնարավոր էր այդ ՊՇՌ տեստը իրականացնել 7000 դրամով, ապա ինչու էր օրինակ մինչև այժմ սկզբնական հատվածում 20000 էր, հետո դարձավ 15000, օդանավակայանում կարծեմ 11-ից 15000 էր, եթե հնարավոր էր 7000 դրամով այդ տեստը իրականացնել, ինչու են ապա այդքան գերշահույթներ իրենց ապահովում, ում գրպաններ գնում այդ գերշահույթը, ով էր այս ամենը վերահսկում, ընդհանրապես կառավարությունը տեղյակ էր այս իրավիճակից, թե ոչ, սա ամենաթողության, բարձի թողության, անտարբերության, տգետ քաղաքականության հետևանք է, թե կառավարությունն էլ մասնաբաժին ունի այս գերշահույթների։ Դուք ինչ եք կարծում, Տիկին Մանուկյան, որովհետև հենց ամենասկզբում կառավարությունն էր հայտարարում, ինչ խմբականակներով թեստեր ենք ստացել։ Գիտեք, Հայաստանում էր արտադրվում։ Ընդհանուր այս իրավիճակը ոչ միայն անտրամաբանական է, նաև իրենց բացատրությունների եւ հիմնավորումների առումով, այլև շատ տարօրինակ իրավիճակ է եւ շատ հարցադրումներ կան, որոնց պատասխանները առնվազն պետք է ստանալ եւ այո փորձելու ենք այդ պատասխանները ստանալ։ Համենայն դեպս մինչեւ հիմա կառավարությունը չի կարողանում հիմնավոր ներկայացնել, թե ինչու է ինքը այս որոշումները կայացրել։
առնվազն այնպիսի տպավորություն է, որ իրենք ձեռք են բերել բյուջեի հաշվին օրինակ պատվաստանյութեր, այդ պատվաստանյութերը եթե այսպես խոսակցական լեզվով ասենք մնացել են իրենց վրա եւ իրենք ինչ որ ձևով այդ պատվաստանյութերը պետք է իրականացնեն բայց քանի որ իրականացրել են թերի քարոզչություն եւ մարդկանց գիտակցված ընտրության արդյունքում չեն գնացել եւ չեն պատվաստվել, հիմա արդեն անցել են այսպիսի պարտադրանքի մեթոդների։ Գիտեք, հետո այստեղ նաեւ գործատու աշխատակից խնդիրներ են առաջանում, որովհետեւ իրենք այդ պարտադրանքը իրականում պետության որոշած պարտադրանքը դրել են գործատուի ուսերին, այսինքն գործատուն ինքը պետք է իր աշխատակցից պահանջի այդ ՊՇՌ-տեստը կամ կորոնավիրուսի պատվաստված այդ սերտիֆիկատը։ Այստեղ կոնֆլիկտային իրավիճակներ են առաջանում գործատու աշխատակից, այդ կոլեկտիվում եւ այլն։ Բազմաթիվ դատական հայցերի մենք կարող ենք հետագայում ինչպես դիմակների հետ կապված էր։ Չնայած ես ձեզ ասեմ, ցավոք սրտի մեր հանրության գիտակցությունը այդքան էլ բարձր չէ եւ ցավոք սրտի եմ ասում եւ կառավարությունն էլ շատ լավ գիտի, նաեւ ճանաչում է մեր հասարակությանը, իրենք ի վերջո կնախընտրեն, գուցե սկզբնական շրջանում գնան եւ այդ ՊՇՌ տեստերը ինչ որ ժամանակ հանձնեն թեկուզ այդ զեղչային համակարգով, բայց ի վերջո արդեն, ինչպես ասում են, հոգուն վրա կհասնի եւ կորոշեն գնան մեկ անգամ պատվաստվեն եւ այդ գլխացավանքից ազատվեն։ Ի վերջո կառավարությունը կստացվի, որ պարտադրեց, որպիսի մարդը իր կամքին հակառակ գնա եւ պատվաստվի։ Տիկին Մանուկյան, այն դուք ասում եք քարոզչությունը թերի իրականացվեց։ Ինչու՞։ Օրինակ կարելի էր, չէ՞, այդ ինչ որ գումարների մի մաս հատկացնել քարոզչությանը, որովհետեւ այսօր շատ մարդիկ կան, երբ իրենց ասում ես պատվաստանյութերի պատվաստման մասին, տարբեր երբեմն շատ հիմնավոր պատճառաբանություններ են բերում, օրինակ մենք պատվաստանյութերի հետ կապված չգիտենք, որ պատվաստանյութից հետո ինչպիսի խնդիրներ կառաջանան։ Պետք էր օրինակ կառավարությունը, որ նման տեղեկատվություն հաղորդեր կամ հակացությունների մասին ավելի շատ ասեր, որովհետև այսօր հակացությունների մասին մենք այս կամ այն առանձին բժիշկներից ենք իմանում։ Այստեղ մի քիչ շատ վտանգավոր իրավիճակի ենք մենք բախվում, որովհետև երբ որ դու սկսում ես խոսել մանրամասների մասին, ինքնաբերաբար ստացվում է այնպես, որ դու պատվաստումներին դեմ ես, բայց բժիշկները, հենց մասնագետները եւ պետք է նշեմ, որ ազգային ժողովում, նաեւ մարդու իրավունքների հանձնաժողովում մենք քննարկում ունեցանք բժիշկների եւ իրավաբանների հետ, իրենք էլ մի շարք հիմնավոր հարցադրումներ էին բարձրացնում առողջապահության նախարարին, որոնց նա որևէ պատասխան չտվեց։ Համենայն դեպս ես ինքս այդ պատասխաններից որևէ մեկը չլսեցի։ Շատ երկար բարակ նախադասություններ էր ձևակերպում, բայց բովանդակային որևէ պատասխան չհնչեց։ Իսկ նրանք ներկայացնում էին այսպես, ես բժիշկների տեսակետն եմ փոխանցում, ամենևին չպնդելով դրանց ճիշտ կամ սխալ լինելը։ Իրենք ասում էին, որ պատվաստումները, որպիսի արդյունավետությունը հաստատվի, որոշակի ժամանակ պետք է անցնի։ Իսկ այդ ժամանակը առնվազն ասում էին 1 տարի, այդ ժամանակը համենայն դեպս կորոնավիրուսի պատվաստման դեպքում չի անցել։ Հետևաբար բժշկական հանրությունը ինքը չգիտի եւ ընդհանրապես համաշխարհային առողջապահական համակարգը ինքը դեռևս չի հիմնավորել, թե կորոնավիրուսի պատվաստումները ինչ արդյունավետություն ունեն, ինչ աստիճանի արդյունավետություն ունեն եւ ինչ հակացություններ ունեն, որովհետեւ դեռևս մենք չգիտենք, թե այդ պատվաստումները ինչ վատ ազդեցություն են ունենում օրգանիզմի վրա։ Իրենք ներկայացնում են նաեւ այդպիսի օրինակներ, որ նույն պատվաստված մարդիկ շատ ծանր են, հիվանդացել են, նորից կորոնավիրուսով վարակվել են եւ բավականին ծանր են տարել, նույնիսկ կան դեպքեր, երբ որ մահացել են։ Այսինքն, եթե խնդիրը պատվաստվելու խնդիրը պաշտպանվելն է հիվանդությունից առնվազն որպիսի թեթև տանես դու այդ վարակը, որովհետև հենց առողջապահության նախարարը ինքն էր ասում, որ պատվաստումը չի ապահովում վարակելուց եւ վարակվելուց։ Ինքը ասում էր, հենց նույն առողջապահության նախարարը, որ ապահովում է, որպիսի դու այդ հիվանդությունը վարակվելու դեպքում ավելի թեթև տանես։ Բայց փաստորեն կան դեպքեր, որ իրականում պատվաստումը որևէ արդյունավետություն չի ունենում։ Հետո նայեք, այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա։
Եթե պատվաստվում ես, որպիսի դու այդ վարակից հակամարմիններ ունենաս, ապա մեր հանրության զգալի մասը արդեն այս ընթացքում հիվանդացել է, լավացել է եւ բնական հակամարմիններ է ձեռք բերել։ Հետևաբար իմաստը որն է, որ այդ հակամարմիններ ունեցող քաղաքացիները նորից գնան եւ պատվաստվեն։ Այս հարցի պատասխանը չկա եւ առողջապահության նախարարը ինքը եւս չկարողացավ այս հարցի պատասխանը տալ։ Հետո լուծումներից մեկը այս ՊՇՌ տեստ հանձնելու եւ պատվաստվելու կարող էր լինել նաեւ հետեւյալ տարբերակը, որ օրինակ քաղաքացին գնար եւ արյան անալիզ հանձներ, բարձր հակամարմիններ ունի թե ոչ, բժշկական հիմնավորման որոշակի ինչ որ ժամանակահատված այդ հակամարմինները պահպանվում են։ Այդ թուղթը ներկայացներ օրինակ գործատուին, բայց այստեղ եւս ես ուզում եմ շեշտել, որ նույնիսկ այս արյան անալիզը, այդ ֆինանսական բեռը պետությունը պետք է իր վրա վերցներ։ Ինչպես ՊՇՌ տեստերը հանձնելու ֆինանսական բեռը պետությունը իր վրա պետք է վերցնի, այնպես նաեւ արյան անալիզ հանձնելու։ Դե իրենք ասում են, այդտեղ հանրային շահ չկա, Տիկին Մանուկյան։ Երբ ես նախարարին հարցնում էի, թե ինչու օրինակ նույն թեստավորումն էլ պետությունը իր վրա չի վերցնում, ինչպես որ պատվաստել է, ինքը ասում էր, որ պատվաստելու դեպքում կա հանրային շահ, մյուս դեպքում չէ։ Գիտեք, մի քիչ դժվար է իրենց տրամաբանությունը մեկնաբանել, որովհետև ես նորից եմ կրկնում, ինքը շատ բարդ համադասական նախադասություններ երկար բարակ այսպես խոսում էր, բայց որևէ տրամաբանված եւ հիմնավորված բովանդակային որևէ խոսք չէր ասում։ Ես չեմ կարող մեկնաբանել իրենց խոսքերը, անմեկնելի են իրենց խոսքերը։ Տիկին Մանուկյան, ինչու մենք այս վիճակը ունենք։ Հարցեր են բարձրացում, որոնք տրամաբանական են, մտահոգող են, բայց այնուամենայնիվ պատասխաններ չկան, որովհետև կառավարությունում չեն քննարկում այս հարցերը, որովհետև մասնագետների հետ ճիշտ քննարկումներ չեն անում։ Ինչն է պատճառը, որ այնուամենայնիվ այդ երկխոսությունը չի իրականանում որևէ կերպ, որ իրենք հանրային կարծիքն էլ հաշվի առնեն, ընդդիմադիրներին էլ հաշվի առնեն եւ ինչ որ մի ընդհանուր հայտարարի գան։ Այստեղ մենք նվազագույնը գործ ունենք թերի աշխատանքի, փնթի գործունեության եւ անփութության, տգիտության հետ, ինչպես բոլոր ոլորտներում։ Եվ դրա պատճառով էլ նաեւ մենք պատերազմ բերեցինք մեր երկրի գլխին եւ պարտվեցինք այդ պատերազմը նույն այդ տգիտության եւ այդ թերի, փնթի աշխատանքի հետևանքով։ Առնվազն մենք դրա հետ գործ ունենք։ Իսկ եթե ավելի ես խորանում եւ հարցը փորձում ես մի քիչ այլ անկյուններով նայել, ես նորից եմ կրկնում, բավականին տարօրինակ եւ պատասխաններ չունեցող իրավիճակում ենք մենք գտնվում։ Բազում հարցեր կան, որոնց պատասխանները չկան։ Ինչու է այսպիսի որոշում կայացվել։ Ում օգտին է դա։ Ում համար է ապահովում այսպիսի գերշահույթ։ Ովքեր են իրականացնում այդ ՊՇՌ տեստերը։ Նույն այդ պատվաստումները որտեղից են բերել, ով է իրականացնում, ով է շահում, ինչ շահույթ են ունենում։ Այստեղ հիմնավոր կասկածներ են առաջանում, որ իրականում տեղի է ունենում թալան, ժողովրդի հաշվին տեղի է ունենում թալան։ Եվ այն նույն ժողովրդի հաշվին, որոնց առաջ իրենք խոնարհվում էին, որոնց իրենք սիրում էին, բայց հիմա փաստորեն մենք տեսնում ենք, թե ինչպես են իրենք այդ ժողովրդին, որոնց սիրում են եւ որոնց արժեվ խոնարհվում են, այսպիսի պատային, կացնային քաղաքականությամբ կանգնեցնում փակուղու առաջ։ Դե գուցե սիրելով են անում։ Որ ասում է, եթե ծեծում է, ուրեմն սիրում է, երևի այդ տարբերակն է։ Երբ ասում ենք, որ թեստավորումների հետ կապված ինչ որ շահույթներ կարող են լինել եւ պետությունը նորմալ վերահսկողություն չի իրականացրել, ինչ գործիքակազմով եւ ինչ գործառույթներ պետք է իրականացներ պետությունը, որովհետեւ անընդհատ թեստավորումների մասին խոսում էին իրենք եւ քիչ առաջ էլ ես ասացի, որ նույնիսկ այն ամենասկզբում համավարակի մենք արտադրում էինք այդ թեստերը։ Եթե ընդհանրապես կորոնավիրուսի այս վարակի տարածման անդրադառնանք ի սկզբանե, պետք է հիշենք, թե ինչպիսի անտարբեր եւ հանցավոր անփույթ վերաբերմունք իրենք դրսևորեցին։ Եթե հիշում եք, արդեն երբ որ հիվանդության մասին ահազանգեր էին հնչում եւ արդեն մենք հիվանդացության տարածված դեպքեր ունեինք, կառավարությունը Սահմանադրական դատարանը շրջափակելու ծրագրի շրջանակներում բազմամարդ հավաքներ էր իրականացնում եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող անձը լայվ էր մտնում եւ
իլուր բոլորի հայտարարում էր, որ կորոնավիրուսը ումշունն է, որպեսզի մեզ համար խնդիրներ առաջացնի։ Տնական օղով էին փորձում։ Պինցետով էին հանում, տնական արաղով էին ինչ որ ուզում վերացնեին վիրուսը։ Այդպիսի անտարբեր մոտեցում էր։ Այն ժամանակվա առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը մի քանի իրար հակասող, ընդ որում իրար հետևից մի քանի օրվա տարբերությամբ հայտարարություններ էր անում։ Նախ ասում էր, որ դիմակը չի պաշտպանում վարակից, որովհետև այդ վարակի մանրեները ավելի փոքր են, քան դիմակի ծակոտկիները, հետևաբար դիմակն անիմաստ է կրել է բաց տարածքներում։ Հետո հայտարարում էր, որ պարտադիր պետք է դիմակ կրել, որովհետև դա էլ շատ կասկածելի հանգամանքներում այդ որոշումը կայացվեց, դա էլ էր պարտադրանք իդեպ, որ դիմակ պետք է բոլորը կրեն, որովհետև մենք իմացանք, որ իրենց ծանոթ բարեկամներից մեկը կարծեմ Իջևանում դիմակի գործարաններ հիմնել եւ այդ արտադրությունը պետք է ապահովեր եւ իրենց համար գերշահույթներ ստեղծեր փաստորեն։ Հետո ասացին, որ արդեն մարդկանց շրջանում բողոքի ալիք բարձրացավ, որ մենք ի վիճակի չենք այդքան դիմակ գնել, որովհետև ասում են 3 ժամ 1 կարծեմ պետք է փոխել կամ մեկ անգամ եթե հանում ես, ապա նորը պետք է դնես եւ այլն։ Նորից իրենց PR-ի եւ իրենց վարկանիշի համար, որպեսզի շատ հարվածներ չստանան, հայտարարեցին, որ կարելի է տանը կտորից դիմակ պատրաստել եւ այդ դիմակները կրել, նույնիսկ քարոզչական ինչ որ հոլովակներ էին հեռուստատեսությամբ տարածում։ Հետո արդեն որ բժշկական հիմնավորմամբ ասացին, որ այդ կտորից դիմակները ընդհանրապես չեն պաշտպանում վարակից, նորից փոխեցին, ասեցին, չէ, պետք է անպայման բժշկական դիմակներ կրել։ Ես սրանք ներկայացնում եմ նրա համար, որպեսզի պարզ դառնա, թե ի սկզբանե կառավարությունը ինչ հակասական քարոզչություն է իրականացրել ընդհանրապես այս վարակի տարածման եւ կանխարգելման վերաբերյալ։ Եվ ի սկզբանե մարդկանց մոտ անլուրջ մոտեցում է սկսել ձևավորվել։ Ու հիմա, երբ որ արդեն դու մարդկանց ուզում ես այս վարակի վերաբերյալ հետևանքների եւ այլն լրջություն հաղորդել, արդեն չի ստացվում, որովհետեւ այն ժամանակ դու այդ պահը բաց ես թողել։ Չնայած, եթե ճիշտ քաղաքականություն վարեն եւ հիմա ճիշտ քարոզչություն իրականացնեն, հնարավոր է ինչ որ կերպ այդ թափանիվը հետ պտտել, բայց դա էլ չի արվում։ Ինչու չի արվում։ Այստեղ է հարցը, ինչու չի արվում։ Հետևաբար իրենց նպատակը գուցե դա չէ, կամ գուցե չեն կարողանում իրականացնել այդ քարոզչությունը։ Իսկ չեն կարողանում գուցե այն պատճառով, որ ուզում են, որ ի վերջո մարդիկ գնան եւ պատվաստվեն, որովհետեւ ես էլի եմ ասում, ձեռք են բերել որոշակի քանակության պատվաստանյութեր եւ դրանք պետք է իրացնեն, ժամկետ ունեն այդ պատվաստանյութերը։ Ի վերջո մարդիկ հոգնելու են այս իրավիճակից, ասեն, լավ, գնամ մի անգամ պատվաստվեմ եւ այս գլխացավանքից ազատվեմ։ Այսինքն հետո կերևա, ինչ որ մի ժամանակ հետո շատ ավելի պարզ կդառնա, թե ինչն էր խնդիրը այս ամենի, բայց որ այս ամենի հիմքում կա նաև տգիտություն եւ փնթի մոտեցում, դա արդեն իսկ հիմա արդեն իսկ ակնհայտ է։ Հետևանքները ինչպիսին են լինելու։ Օրինակ դիմակների հետ կապված որպես հետևանք մենք այսօր ունենք տարբեր դատական հայցեր, դիմումներ, որ մարդիկ բողոքարկում են, երբ իրենց դիմակի համար են տուգանել, որովհետև շատ փաստաբաններ, իրավաբաններ ասում են, որ նախարարի որոշումը որպես այդպիսին հիմք չէ տուգանքներ իրականացնելու համար։ Հիմա այս դեպքում մենք էլի գործ ունենք նախարարի որոշման հետ, որ նախարարի որոշումով փորձում են պատվաստվելը դարձնել պարտադիր։ Հետևանքը ինչպիսին է լինելու, որովհետև նախարարի որոշումը չի կարող գերակա լինել սահմանադրությանը, իսկ սահմանադրությամբ ասվում է, որ մարդուն չի կարելի բժշկական միջամտություն իրականացնել առանց իր ցանկության։ Իսկ ինչպես պատվաստումը, այնպես էլ ՊՇՌ տեստ հանձնելը բժշկական միջամտություն է, հետևաբար դա նույնպես պետք է լինի կամավոր։ Եվ հետո ես ուզում եմ նշել աշխատանքային օրենսգրքի 108-րդ հոդվածը, որով սահմանված է, թե ինչ հիմնավորումներով գործատուն իրավունք ունի իր աշխատողին թույլ չտալու, որպեսզի մուտք գործի աշխատավայր։ Այնտեղ ՊՇՌ տեստ հանձնելու կամ կորոնավիրուսով պատվաստվելու սերտիֆիկատ ներկայացնելու որևէ պահանջ չկա, հետևաբար սա եւս հակաօրինական է։ Բայց ցավոք սրտի մեր հանրության գիտակցությունը այնքան բարձր չէ, որpիսի այսպես լայնա
մասշտաբ կերպով իրենք դիմեն դատարաններ եւ իրենց իրավունքները այդպես պաշտպանեն, ցավոք սրտի, այո, մենք դիմակների դեպքում ունեցանք դատական հայցեր, բայց դրանք այնքան մեծամասշտաբ չէին, ինչքան որ ակնկալվում էր, որ պետք է լիներ։ Նույն իրավիճակը մենք նաև ունեինք պատերազմական օրերին, երբ հիշում եք, որ որևէ ճիշտ խոսք կամ կառավարության մասին որևէ կասկածամիտ, հա, այսպես ասեմ, ընդդեմ որևէ խոսք ասողներին իրենք տուգանում էին եւ շատերը նախընտրում էին մուծեին այդ տուգանքները, որը եւս հակասահմանադրական էր եւ ի վերջո սահմանադրական դատարանը դա հաստատեց, որ կառավարության այդ որոշումը հակասահմանադրական է։ Շատ մարդիկ գնացել են եւ մուծել են այդ տուգանքները, բայց դատական, այսպես ասած, քաշքշուկների մեջ չեն ընկել։ Ցավոք սրտի քիչ են այդ մարդիկ, ովքեր իրենց իրավունքները պաշտպանում են դատարաններում։ Օրինակ ես երկու անգամ ինձ տուգանել են եւ երկու անգամ էլ ես դիմել եմ դատարան եւ պատերազմի օրերին այդ գրառումներ, Facebook-յան գրառումների համար եւ շահել եմ դատը։ Այսինքն այս դեպքում էլ հնարավորություն կա։ Այս դեպքում միանշանակ հնարավորություն կա։ Եթե մարդիկ դիմեն դատարան, միանշանակ իրենք կշահեն այդ դատերը։ Այլ հարց է, թե դատարան դիմողների քանակը որքան կլինի։ Ցավոք սրտի կարծում եմ, որ շատ չի լինի։ Տիկին Մանուկյան, դուք տարբեր նաև այս հարցով եւ այլ հարցերով դիմել եք սահմանադրական դատարան, ձեր խմբակցությունը ինչ ակնկալիքներ ունեք այս անգամ բարձրագույն դատարանից։ Ինչպես միշտ բարձրագույն դատարանից ակնկալիք ունենք, որ կկայացնի արդար եւ օրենքին համապատասխան որոշում։ Այստեղ նաեւ խնդիր ունի անելու Հանրապետության նախագահի աթոռը զբաղեցնող անձնավորությունը, որ կարող է ինքը կասեցնել եւ չստորագրել այս օրենքը։ Տեսնենք ինչ կլինի, հուսով եմ, որ արդյունքները դրական կլինեն, բայց ամբողջ հարցը նրանում է, որ մինչև այդ որոշումները լինեն, մենք արդեն հոկտեմբերի 1-ը մոտենում է եւ քաղաքացիները փաստորեն պատային իրավիճակում են հայտնվել եւ չգիտեն ինչ անել։ Հիմա իմ հաջորդ հարցը, թե ինչ հույս պետք է ունենալ հանրապետության նախագահից այս դեպքում։ Հանրապետության նախագահից նույն ակնկալիքներն են, որ կառաջնորդվի օրենքով եւ սահմանադրությամբ գոնե մեկ անգամ։ Եվ իմ վերջին հարցը, մինչև ամսի 1-ը ընդդիմադիրները, դուք ովքեր որ մտահոգ են մարդկանց իրավունքների խախտմամբ, ինչ եք փորձելու անել։ Էլի նախատեսվում են ինչ որ քննարկումներ, մարդկանց թեկուզ հենց իրազեկել, որ իրենք կարող են դիմել դատարաններ, ինչ որ բաներ անել, որովհետեւ այնուամենայնիվ օրենքի սահմաններում չէ այդ որոշումը։ Մենք մեր ուժերի սահմաններում ամեն ինչ անում ենք, քննարկումների մասնակցում ենք, բարձրաձայնում ենք խնդիրը, հարցազրույցներ տալիս ենք, սահմանադրական դատարան դիմել ենք։ Մնացածը արդեն քաղաքացիները իրենք պետք է որոշեն, թե ինչպես են իրենց իրավունքները պաշտպանում։ Համենայն դեպս որոշ ժամանակ է պահանջվում, որպեսզի այս խնդիրը ի վերջո լուծում ստանա, այդ թվում նաև տեսնենք, թե սահմանադրական դատարանը ինչ է որոշում, հանրապետության նախագահը ինչ որոշում է կայացնում, իսկ մինչ այդ մեր քաղաքացիներին ես պարզապես խորհուրդ եմ տալիս, որ իրենք կատարեն իրենց խղճին համապատասխան ընտրություն, եթե ցանկանում են պատվաստվել, եթե դա նրանց գիտակցված ընտրությունն է, գնան եւ պատվաստվեն, եթե ոչ արդեն ես չգիտեմ ինչ լուծումներ իրենց առաջարկեմ, որովհետեւ կառավարությունն ինքն է այսպիսի կացնային որոշում կայացրել եւ փակուղային իրավիճակում դրել մեր քաղաքացիներին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։